Բարի լույս։ Ձեզ համար պատոնչիկներ ենք պատրաստում այսօր, համեղագույն եւ առողջարար պատոնչիկներ, որոնք ընդմիջումների համար ուղղակի հանալի միջոց են։ Ես հիմա պատրաստում եմ Լյուսիի համար, որովհետեւ անընդհատ քնելուց առաջ, սադիկից տուն գալուց, այդ բերեկուսների համար դա հետաքրքիր տարբերակ է։ Դրա համար հիմա միասին կպատրաստենք, դուք նույնպես պատրաստեք ձեր բալիկներին հյուրասիրի։ Սկսենք, Լյուսի։ Հա։ Հա։ Դե մի հատ ասա բարի Լույս, ու ասա բարի դիտում բոլորին։ Լավ, Լյուսին զբաղված է։ Մենք անցնենք, ցույց տամ ձեզ ինչ ամբ պետք պատրաստել պատրաստելու համար, ու պատրաստենք։ Պատոնչիկների համար մեզ անհրաժեշտ են Վարսակի փաթիլներ, երկու տեսակի՝ շուտ եփվող եւ ուշ եփվող։ Այստեղ սա 20 րոպեանոց եփվողն է, սա 5 րոպեում պատրաստ է լինում։ Այստեղ տարբեր սերմեր են եւ նուշ, կարող եք ինչ ունեք տանը դա օգտագործել, ինձ մոտ արևածաղիկ, դդում, կունջուտ, կտաված, չիա եւ նուշ։ Մեղր, կարագ, սրանք չրեր են, թզի, այնտեղ սալորա չիր ունեմ ներքևում եւ չամիչ ունեմ, աղ եւ դարչին։ Եվ վերջ, այսքան բան։ Պատոնչիկները հիմա գտնենք ամանի մեջ, ծառները տեղափոխելու նպատակով։ Ամպանան յուղաթուղ տակարեք, որպեսզի հետո առանձնացնելը հեշտ լինի։ Ամանը 13-26 սանտիմետրի վրա է, կարող եք քառակուսի վերցնել 20-20-ի վրա, նայեք ձեր հարմարությանը, նայեք ինչ հարթության քթակնակ որ լինի։ Հիմա սա կգնեցնենք, կարող եք 2-3 ժամ հետո արդեն վայել եք, բայց ես ամբողջ գիշեր կթողնեմ սառնարանում, որովհետև հիմա արդեն ուշ է, մենք չենք ուտի հաստատ, իսկ առավոտյան արդեն ես ցույց կտամ։ Սա պետք է լավ ամուր սեղմել, որպեսզի ինքը սառնությունը հետո որ կտրատենք իրարից չառանձնանա։ Հիմա սա կտեղափոխենք սառնարան, իսկ վաղը արդեն կկտրատենք եւ կհամտեսենք։ Իդեպ կարող եք մեջը շոկոլադներ լցնել, շոկոլադի հատիկներ լցնել, ինչ մտքներով ընտանցնի կարող եք լցնել, կարող եք սառելուց հետո վրան հալեցրած շոկոլադ լցնել, տարբեր ըստ երևակայության, ինչպես ցանկանաք։ Ես պարզ տարբերակը պատրաստեցի, որ
սուսին է լուտի, որտև սա հիմնականում իրա պերեկուսների համար են պատրաստել։ Մամա, պեչնը։ Հիմա սա տեղափոխենք սառնարան, վաղը կհանդիպենք հիմա առայժը։ Բարի լույս, մեզ մոտ նոր օր է բացվել ու արդեն մեր պատոնչիկները պատրաստ են, լույսի պատրաստա համտեսելու։ Հիմա բգլիկ ուտում եմ, ու կասի համով էր, թե չէ։ Նույս համով էր։ Համով էր։ Շատ համով չէ։ Այն չի ես ուտում, որ համով չի, հա։ Նոսեց ապրել։ Ապրել։ Կասյա պակա, պակա։ Պակա, պակա։ Չէ ապրեք, որ նայեցիք։ Ապրեք, որ համա� ուտեմ, գիսկ, գիսկ։